Ամանորի նախաշեմին քաղաքացիները կրկին ակտիվանում են։ Տոնական տրամադրությանը զուգահեռ աճում են ոչ միայն նվերների և զարդարանքների վաճառքները, այլև կատարվող թանկարժեք գնումները՝ տեխնիկայից մինչև զբոսաշրջային փաթեթներ։ «Արմլուրն» ուսումնասիրել և առանձնացրել է ամենասպասված տոնին՝ Ամանորին ընդառաջ, ինչ արժեքներով կարելի է հանգիստը կազմակերպել Գյումրիում։ Այսպիսով, Շիրակի Radisson Hotel Spa Գյումրին առաջարկում է հինգ աստղանի կացարաններ՝ սպա կենտրոնով, առողջարանային կենտրոնով, սաունայով, փակ լողավազանով և անվճար Wi-Fi-ով։ Հյուրերը կարող են օգտվել անհատական գրանցման և դուրս գրման ծառայությունից, ընտանեկան սենյակներից և անվճար կայանատեղիից։ Լրացուցիչ հարմարությունների թվում են գոլորշու սենյակը, ջակուզին և համամը։ Դեկտեմբերի 30-ից մինչև հունվարի 2-ն այս հյուրանոցում հանգիստը կարժենա 300 հազար դրամ։ Սյունե Մինի Հոթել հյուրանոցը գտնվում է Գյումրիում։ Այն առաջարկում է այգի, համատեղ հյուրասենյակ, տեռասա և անվճար Wi-Fi։ Հյուրերը կարող են օգտվել համատեղ խոհանոցից կամ մանկական խաղահրապարակից։ Հասանելի են անվճար մասնավոր կայանատեղի և վճարովի օդանավակայանի տրանսպորտային ծառայություն։ Այս հյուրանոցում նշված ժամանակահատվածում հանգիստ կազմակերպելը կարժենա 135 հազար դրամ։ Միասին Բյուտիկ հյուրանոցը գտնվում է Շիրակի մարզում։ Հյուրանոցի ողջ տարածքում անվճար Wi-Fi կա, հասանելի են ընտանեկան սենյակներ։ Միասին Բյուտիկ հյուրանոցի բոլոր սենյակներն ունեն գրասեղան, հյուրանոցի որոշ համարներից բացվում է քաղաքի տեսարանը։ Տարածքը հայտնի է դահուկային սպորտով զբաղվելու հարցում։ Միասին Բյուտիկ հյուրանոցում կարելի է վարձակալել դահուկային սարքավորումներ։ Այստեղ հանգիստն անցկացնելը կարժենա 75 հազար դրամ։ Ֆիորելլա Գյումրի հյուրանոցը գտնվում է Գյումրիում, այն ունի այգի և տեռասա։ Հյուրերը կարող են օգտվել 24 ժամյա ընդունարանից, կազմակերպել օդանավակայանի տեղափոխում, սենյակային սպասարկում և անվճար Wi-Fi ամբողջ տարածքում։ Հասանելի են շվեդական ոճով և մայրաքաղաքային ոճով նախաճաշի տարբերակներ։ Այստեղ հանգիստն անցկացնելը կարժենա 108 հազար դրամ։ Հարկ է նշել, որ Հայաստանի տարբեր քաղաքներում արդեն իսկ զբաղված են հյուրանոցային համալիրների մեծամասնությունը և ազատ համարներ գտնելը գրեթե անհնար է։